Առաջին ելույթի համար խոսք կտրվում է ազգային ժողովի պատգամավոր Արտակ Զեյնալյանին, նախապատրաստուհի ազգային ժողովի պատգամավոր Շիրակ Թորոսյանը։ Արտաքին հարաբերությունների անձնաժողովի մեծարգո նախագահ, գործընկերներ, պատգամավոր գործընկերներ, հարգելիներս, ես բոլորի ուշադրությունը հավիրում եմ այն հանգամանքի վրա, որ բոլոր ելույթ ունեցողների բառամթերքը, լեքսիկոնը շատ չափված, ձևված եւ հարգալիցը, պահպանելով արտահայտվելու ազատության իրավունքի բովանդակության մաս կազմող պատիվ արժանապատվությունը հարգելու սկզբունքն ու բաղադրատարը։ Հարգելի գործընկերներ, ես իմ ելույթը մի փոքր ձևափոխեցի, հաշվի առնելով ինձ առաջ ելույթ ունեցողների ելույթի բովանդակությունը։ Նրանք ըստ էության ներկայացրեցին փաստերի ամբողջություն, որը ես կզարգացնեմ եւ կհամալրեմ հետեւյալ փաստերով, որոնք տեղ են ունեցել 2016 թվականի ապրիլին, դրանից առաջ, երբ ազգությամբ էթնիկ հայեր հայտնվել են Ադրբեջանի իշխանությունների իրավասության տակ եւ ինչպիսի հետևանքներ են ունեցել դրանք։ Խոսվես նախ Գուրգեն Մարգարյանի դեպքի մասին, դրանից հետո տեղ են ունեցել նմանատիպ այլ դեպքեր եւս։ Խոջոյանը հայտնվեց Ադրբեջանի իշխանությունների իրավասության ներքո, Սարիբեկյանը հայտնվեց ադրբեջանցների ադրբեջանական իշխանությունների իրավասության ներքո, Կարեն Պետրոսյանը եւ նաեւ Արցախի մի շարք զինծառայողներ 2016 թվականի ապրիլին, երբ հայտնվեցին ադրբեջանական իշխանությունների կամ գործակալների այսպես կոչված իրավարության ներքո, ենթարկվեցին խոշտանգումների կամ նաև ծիսային զոհաբերությունների եւ սպանությունների։ Այդ առնչությամբ մի շարք իրավապաշտպաններ դիմել են իրավունքի պաշտպանության իրավական միջոցների։ Դիմել են մարդու իրավունքների եվրոպական դատարան, ճանաչելու այդ անձանց կյանքի իրավունքի խախտման փաստը եւ նաեւ այդ իրավունքի խախտման խտրականության հիմքով խախտման փաստը։ Սա ամրագրված է Եվրոպական կոնվենցիայի 14-րդ հոդվածով եւ պաշտպանվում է բոլոր պետությունների կողմից, ովքեր հանդիսանում են Եվրոպայի խորհրդի անդամ։ Ասեմ ավելին, Ադրբեջանի սահմանադրությունը եւս պաշտպանում է այս իրավունքները եւ Ադրբեջանի իշխանությունների արչեւ դրել է պարտականություն ապահովելու ինչպես կյանքի իրավունքը, այնպես էլ խտրականության հիմքով կյանքից զրկված չլինելու իրավունքը։ Իրավաբան իրավապաշտպանների խումբը դիմել է մարդու իրավունքների եվրոպական դատարան պաշտպանելու համար այս բոլոր անձանց իրավունքները, ինչպես արդեն ասացի։ Ես չեմ ներկայացնի մանրամասներ, հարգելով զոհերի իրավահաջորդների զգացմունքները եւ նաեւ լսարանի զգացմունքները, սակայն վստահեցնում եմ ձեզ, ես որպես նաև այդ իրավաբան իրավապաշտպանների խմբի անդամ տիրապետում եմ ողջ ինֆորմացիային եւ այս պահին եվրոպական դատարանում մի շարք գործերով ավարտվել է արդեն բանավեճը եւ սպասվում է եվրոպական դատարանի վճիռ։ Ըստ էության Արցախի հայ ժողովրդի գործողությունները եւ ինքնորոշումը պայմանավորված է իր կյանքի իրավունքը պաշտպանելու մղումով, ինչը օրինական եւ լեգիտիմ ցանկություն է, ոչ միայն կյանքի իրավունքը, այլ նաեւ ինքնության իրավունքը, որովհետեւ Ադրբեջանի տարածքում տարիներ շարունակ ոչնչացվել են ոչ միայն մշակութային կոթողներ, այլ նաեւ այն ամենը, ինչ որ կապված է եւ առնչվում է հայության հետ։ Ուստի այս գործընթացը, որը տեղի է ունեցել, նպատակի հետապնդում պաշտպանելու մարդու բնական իրավունքները, անոտարելի իրավունքները, թերևս այս կանը
ես եւս մեկ անգամ բոլոր ելույթ ունեցողներին կոչ եմ անում պահպանել այս զսպվածությունը եւ այն լեքսիկոնը, որով հանդես եկան միջև իմաստ զեկուցողներն ու ելույթ ունեցողները։ Շնորհակալություն։